Կյանքի ամբողջ իմաստը անհայտը բացահայտելու եւ ավելին իմանալու հավերժական ջանքերի մեջ է։ Էմիլ Զոլա 2015 թվականի դեկտեմբերի 28-ին ԼՂ-ի կառավարության որոշմամբ հիմնադրվել է Շուշիի տեխնոլոգիական համալսարանը։ Առաջին ուսումնական տարվա ավարտին արդեն կարելի է խոսել ձեռբերումների մասին։ Համալսարանի ռեկտորը առանձնահատուկ ոգևորությամբ է խոսում գիտահետազոտական աշխատանքների մասին։ Նախատեսվում է գիտահետազոտական լաբորատորիաներում բնական հումքի ստեղծված դեղորայքի արտադրությունը։ Ձեր արժևեն մեր եթերայուղերը մեխակի ուրեմն գետնանուշի յուղը, որը կարող է շուկա դուրս գալ, մգնատամի դեմ դի ալոպենը, ուրեմն մեր հեղուկ էքստրատը, որը պատրաստված է պրապոլիսից, ակնամոմից, ինչպես նաև այն քսուկը, որի պատենտը մենք արդեն ունենք, որը կոչել ենք պրոպարցին։ Պրոպոլիս դա ակնամոմի բառն է, արցը դա Արցախն է։ Եվ այսա շատ շուտով, իհարկե ոչ այս տեսքով, սրա վրա կլինի հատուկ պիտակներ եւ այլը, եւ դուրս կգան շուկա։ Հատկանշական ուսանողների ներգրավվածություն է գիտահետազոտական աշխատանքին։ Ուսումնառության առաջին իսկ օրերին ընտրվում է ուսանողի ավարտական աշխատանքի թեման, որին էլ առնչվում են բոլոր ընթացիկ կուրսային աշխատանքները եւ հետազոտությունները։ Մենք կարողացել ենք հասնել այն բանին, որ մեր ուսանողները միջի մասնագիտական նաեւ կրթությամբ ծրագրով սովորող աշակերտները սկսել են ինքնուրույն մտածելակերպ ձևավորել, իրենք պրակտիկ գործնեությամբ ամրապնդել իրենց տեսական գիտելիքները, որը խիստ անհրաժեշտ է այս ուղղությամբ մասնագետներ պատրաստելու համար։ Առանց պրակտիկայի, առանց խորը գործնական պարապմունքների իրականացման որևէ հաջողություն ակնկալել հնարավոր չէ։ Շատ եմ կարևորում, որպեսզի մեր ուսանողները կարողանան դա նաև զեկուցել արտերկրում։ Անցյալ տարի մենք երկու այդպիսի փորձ ունեինք եւ այս տարի դա շարունակվելու է, եւ նաեւ երիտասարդ գիտնականները որպեսզի արտերկրում կարողանան զեկուցել, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի նաեւ անունը, որ շոշափի նաեւ գիտական ոլորտներում, դա նաեւ նպաստելու է երկրի ճանաչման խնդիրներին։ Տեխնոլոգիական, ճարտարապետաշինարարական եւ գյուղատնտեսական ֆակուլտետներում ուսանում է տարբեր համակարգերի 33 մասնագիտությունների շուրջ 500 ուսանող։ Իդեպ ուսանողներին բոլորովին անվճար նաեւ հանրակացարան է տրամադրվում։ Համասարանի ղեկավարությունն ու դասախոսական կազմը գիտակցում է Արցախի տնտեսական զարգացման կարևորությունը եւ անում հնարավորին դրան նպաստելու համար։ Հատկապես կարևորվում է գյուղատնտեսության զարգացումը։ Համասարանի քաղաքականությունը ուղղված է նրան, որպեսզի պատրաստենք մեր երկրի գյուղատնտեսության համար լուրջ մասնագետներ, որոնք զինված պիտի լինեն կարևոր ինֆորմացիայով, կարևոր գիտելիքներով եւ պիտի փոփոխություններ իրականացնեն մեր գյուղատնտեսության ոլորտում։ Շուշիի տեխնոլոգիական համալսարանում արդեն սկսել են փորձարկվել մի շարք մշակաբույսեր, որոնք որ ներկայումս Արցախում լայն մշակվում, ասենք Արցախի տարածքում լայն տարածքների վրա չեն մշակվում։ Գյուղատնտես մասնագետի տեսական գիտելիքները միայն բավարար չեն։ Պետք է ունենա նաև փորձնական գիտելիքներ, որը շատ կարևոր, ասենք տեսական եւ փորձնական գիտելիքները մեկը մեկից զատ չի կարող կիրառել։ Եվ եթե մենք այսօր չփորձենք ստեղծել ուսանողների համար այնպիսի պայմաններ, որպեսզի նրանց տեսական գիտելիքները միանգամից իրանք փորձնականում նաև կիրառեն, սա արդեն կստացի, որ նրանք ոչ լիարժեք մասնագետներ են եւ հասկանալի է նմանատիպ մասնագետները չեն կարողանալու գյուղատնտեսության ոլորտում ինչ որ կարևոր փոփոխություն իրականացնեն։ Հենց համասարանի քաղաքականությունները ուղղված է դրան, որպեսզի այդ մշակաբույսերը ներդրվեն, նրանց տարածքները ընդլայնվեն եւ դրանով էլ մենք բացի սպառողներից, ասենք բացի ներկրումից ունենանք նաեւ արտահանում։ Համասարանում գործում է 7 լաբորատորիա։
Վերջերս տեղեկատվական տեխնոլոգիաների եւ բնագիտական առարկաների ամբիոնի լաբորատորիան եւս համալրվել է նոր ցարքավորումներով։ Շուշիի տեխնոլոգիական համալսարան հիմնադրամի տեղեկատվական տեխնոլոգիաների եւ բնագիտական առարկաների ամբիոնը թողարկում է հետեւյալ մասնագիտությունները. տեղեկատվական տեխնոլոգիաներ, ռադիոտեխնիկա եւ կապ, համակարգչային ճարտարագիտություն, հեռահաղորդակցություն։ Վերջիններից դասընթացների անցկացման համար առկա են բավարար պայմաններ ուսուցման գործընթացը առավել պատշաճ մակարդակով իրականացնելու համար։ Համալսարանը ժամանակի ընթացքում համալրվում է տարբեր տեսակի սարքավորումներով։ Վերջերս համալրվեց ընդհանուր ֆիզիկայի դասավանդման պրոցեսում անհրաժեշտ այն հիմնական սարքավորումները, որոնք պետք են կատարել որոշ ցուցադրական եւ այն հիմնական լաբորատոր աշխատանքները, որոնք ընդգրկված են մեր ուսումնական պրոցեսներում։ Մեր լաբորատորիաներից մեկը դա խամաճիկների լաբորատորիան, որտեղ տեղեկատվական տեխնոլոգիաների ուսուցում է իրականացվում։ Դա կարված է տեխնիկային թատրոնի տեսքով։ Երեխան ծրագրավորման խնդիրը լուծում հանձնարարություն է տալիս համակարգչին, համակարգիչը աշխատացնում է տեխնիկը։ Մենք հասնելու ենք սովորական շարժումներից, որ երեխայի հետ կոմանդաներով, հանձնարարություններով, հրամաններով իրականացվող գործունեությունից հասնելու ենք մինչև փոքրիկ ներկայացումների պատրաստումը եւ այլը։ Ավտոմատ կառավարման խամաճիկների ստենդը հնարավորություն է տալիս ուսանողներին կազմակերպել լաբորատորներ անհատական եւ խմբակային աշխատանքների ձևով։ Յուրաքանչյուր ուսանող կազմում է իրեն հանձնարարված խամաճիկների շարժումները եւ տրանսպորտարկումը։ Ուսանողական խումբը կազմակերպում է ընդհանուր գործողությունները խամաճիկների եւ տրանսպորտարկումը։ Ուրեմն խամաճիկների ստենդի եւ համակարգիչների միջև կապը հաստատվում է Wi-Fi-ի միջոցով։ Այն հնարավորություն է տալիս ուսանողներին սովորել ծրագրավորման հիմունքներ, ինչպես նաեւ ռոբոտային տեխնիկա։ Իհարկե լաբորատորիաները դեռևս ամբողջովին կազմավորված չեն կարող, շատ կարճ ժամանակում լուծվող հարց չէ։ Եվ այս տեսակետից մենք Երևանի ներուժն ենք օգտագործում եւ նաեւ արդյունքի պիտի ուղարկենք շատ երեխաների սովորելու համար փոքր փորձություններ անցկացնում նրանց լաբորատորիաներում։ Արդեն բազմաթիվ ուսանողներ մեր փորձություն են անցել Երևանում, կարճաժամկետ, միջնաժամկետ փորձություններ եւ շփումը այնտեղ իրենց հասակի երեխաների հետ եւ ինչպես նաեւ դասախոսների, փորձառու դասախոսների հետ շատ կարեւոր է։ Նաև դասախոսներ են հրավիրում Արցախ։ Համասարանում նաև միջի մասնագիտական ծրագրերով ընդունելություն է իրականացվում։ Ընդհանրապես կարևոր է դպրոց բուհ աշխատաշուկա շղթայի գիտակցումը։ Շուշիի տեխնոլոգիական համասարանի կրթական ծրագրում ներառված մասնագիտությունները համապատասխանում են այսօրվա աշխատաշուկայի պահանջարկներին։ Նաև աշխատանքներ են տարվում արտենից դպրոցներում նոր մասնագիտությունների հանդեպ հետաքրքրություն առաջացնելու ուղղությամբ։ Այդ նպատակով հեռահար դասախոսություններ են կազմակերպվում համայնքային դպրոցներում։ Մեր ուսանողների հետ մեծ աշխատելը եւ հեշտ է եւ դժվար է։ Հեշտ է, որովհետեւ մենք ունենք շատ լավ երիտասարդություն։ Դժվար է, որովհետեւ դեռևս բացակայում է այն մասնագիտական առարկայական պատրաստվածության մակարդակը, որը անհրաժեշտ է առանց ժամանակ կորցնելու առաջ գնալու համար։ Միջի մասնագիտական կրթության ծրագրով ուսանողների համար մենք մի քիչ ավելի շատ ժամանակ ունենք այդ երեխեքի հետ աշխատելու։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կրթության, գիտության եւ սպորտի նախարարության կողմից նվիրաբերված 11 նոթբուքներով ստեղծել ենք համակարգչային կաբինետ, որտեղ անց են կացվում առցանց դասընթացներ, ինչպես նաեւ ընդհանուր մեր առօրյա դասընթացները։ Համասարանի նիստերի դահլիճը կահավորել ենք ուսուցման ինտերակտիվ համակարգով, ինչպես նաեւ համապատասխան սարքավորումներով համալրել ենք Կարմիր շուկայի գյուղի դպրոցը, որտեղ ընդ որում անց են կացվել առցանց դասախոսություններ, առավել շահագրգիռ եւ ակտիվ ընթացքով երկկողմանի կապի միջոցով։ Ծրագրվում է այս գործընթացը շարունակական բնույթ ունենալ Արցախի Հանրապետության մնացած այլ գյուղերի դպրոցներում։ Բակալավրային համակարգում այս տարի ծրագրում ենք ընդունել 14 մասնագիտությամբ ուսանողներ, որից 3 մասնագիտությունը նոր է Արցախի Հանրապետության համար, դրանք են դիզայն, քաղաքային տնտեսություն եւ պարենամթերքի տեխնոլոգիա։ Մեկ տարվա ընթացքում կարծում եմ լուծվեց կարևոր խնդիրը։ Բոլորը այսօր գիտակցում են, որ համասարանը, որի կայացումը անհրաժեշտություն էր, որի ստեղծումը անհրաժեշտություն էր, լուծել է առաջին խնդիրը
Եվ այդ խնդրի անունն է, մենք դա կարող ենք անել, մեր երեխաները դա կարող են անել։ Արցախում կա բավական ներուժ դասախոսական կազմը համալրելու համար, օգտագործելով նաև Երևանի մեր գործընկերների գիտական ներուժը։ Մենք լիահույս ենք, որ այն 7 լաբորատորիաները, որ ստեղծել ենք այս 1 տարվա ընթացքում, միայն սկիզբն է եւ մենք խորացնելու ենք այդ բոլորը։ Եվ շատ մոտ ապագայում նաև ունենալու ենք փորձարարական արտադրություն, որի մեջ ներգրաված են լինելու եւ մագիստրանտները եւ երիտասարդ գիտնականները, դասախոսները։ Համասարան ասելով պետք է հասկանալ մասնագիտական կրթություն, հետազոտական աշխատանք եւ հումանիտար դաստիարակություն։ Բարձրագույն կրթությունը ուղղակի քառամյա լսարանային շփում չէ դասախոսի հետ։ Այսօրվա երիտասարդները ակտիվ են եւ պրպտող, եւ նրանց հետաքրքրասեր մտքի լավագույն տարիները պետք է ուղղորդվեն ի նպաստ երկրի զարգացման։